Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Նա մի շատ սովորական մարդ է, սովորական ընդունակություններով ու աշխարհայացքով, սովորական աշխատանքով ու կենցաղով։ Միակ արտասովորը մարդու ինքնագնահատականն է։ Նա կարծում էր, որ ինքը բացառիկ է։ Ընդ որում բացառիկության ներշնչանքը սկսվել էր դեռևս խորհրդային միության տարիներից։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան է, չէ՞։ Ավստրիան։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան։ Ավստրիան մանր երկիր է, մանրերի գործը հեշտ է։ Մեղքս մեզ է գալիս, մեկ էլ Ամերիկային։ Մանրերը արանքում գլուխ են պահում։ Խորհրդային կայսրության կործանումից հետո թվում էր, թե պետք է ստեղծվի բացառիկության վակուում, բայց դա չեղավ։ Ավելին, մեր հերոսը վստահ էր, որ իր բացառիկության շնորհիվ է գոյատևել կայսրությունը, ինչն էր հետաքրքիր։ Մեր հերոսը իր իրական հաղթանակը թողած հպարտանում էր մտածածին պատմություններով։ Տիգրան մեծի յաջիդ մերը մեր պապերի սիրահարնի զաղմի մասիս հայնե գալիս հայնե գալիս։ Անկախության առաջին շրջանում մի իսկական մրցավազք սկսվեց, թե ինչով և ինչքան բացառիկ է մեր հերոսը, էլ պատմություն, էլ մշակույթ, էլ աստվածային ուժեր։ Պարզվեց օրինակ, որ մեր հերոսի մայրենի լեզվի տառերը միայն գրային նշաններ չեն, այլև բազմապիսի խորհուրդներ պարունակող գաղտնագրեր։ Մի խոսքով, ով ինչ կարողանում էր գաղտնազերծում էր, ցույց էր տալիս պայծառ ու անպայման հզոր ապագայի իր ճանապարհը, որը չգիտես ինչու, ոչ մի կերպ չէր սկսվում։ Առաջինը մենք ենք քրիստոնեությունը ճանաչել, հիմա Քրիստոսին թողել ենք, ամենազորին թողել ենք, Ռուսաստանի, Անգլիայի, Ֆրանսիայի ես մեկի փոչերն ենք բռնել, ինչ էլ ու ինձ նրանք ովքեր են, մենք ամենազորն ենք մեր թիկունքին, բայց մենք այստեղից է մեր ճանապարհը չեղվում։ Եվ մենք մեղադրում ենք M1-ին, չէ, ոչ մեկի մեղադրել պետք չի, մեր խնդիրը մեր ներսից է։ Բացառիկության մրցավազքը գնալով նոր ռեկորդներ էր սահմանում։ Նույնիսկ այն ոլորտների բացառիկության մասին սկսեցին երգել ու խոսել, որոնցում մեր հերոսը մեղմ ասած ուժեղ չէր։ Օրինակ, շինարարությունը։ Շատ դժվար էր մեր հերոսի քաղաքում նորմալ գեղեցիկ շենք շինություն գտնելը, բայց մեր հերոսը վստահ է, որ շինարարությունն իր պապերն են հորինել։ Հայոց երկրի լեռուստորով, քո ձեռքերով բարեկարգել, ամայն վայրնել քարքարով, դրախտավայրս դարձրել։ Հայոց երկրի հայ շինարար, կուրտով միշտ լինի դալար։ Աստիճանաբար բացառիկության հռետորաբանությունը տեղափոխվեց քաղաքական դաշտ։ Մարզային որևէ համայնքի ղեկավարի ընտրելիս պարտադիր էր դարձել ազգի բացառիկության մասին խոսքը, ինչը ենթադրում էր, որ նոր ղեկավարն ամեն ինչ անելու է, որ երկրագնդի կենտրոնը համարվի հենց այդ համայնքը, սակայն էլի չգիտես ինչու, հզոր անցյալը ոչ մի կերպ չէր վերադառնում։ Մենք հաղթող ժողովուրդ ենք, ու մենք միշտ հաղթել ենք, ու այս անգամ էլ պիտի հաղթենք։ Այս քաղաքը սուրբ քաղաք է ու պիտի իր ստատուսին համապատասխանի։ Մեր հերոսն անընդհատ պատճառներ էր որոնում, թե ինչու է հզոր անցյալի ու բացառիկության այս համանվագում իր ազգի ու հատկապես իր ներկան այդքան դժվար ու անգույն։ Մեղավորները բացառիկության նման շատ էին, մասոններ ու ջհուդներ, ռուսներ ու ամերիկացիներ, դավաճաններ, տականքներ, սատանայական ուժեր, տարբեր փոքրամասնություններ, որոշ հարևաններ, հեռու բարեկամներ։ Մի խոսքով, թշնամիները չափազանց շատ էին, իսկ ճշմարտությունը մեկը։ Շատ կարևոր է իհարկե մեր ազգի համար այդ գիտակցությունը, որտեղ իրոք մենք գերհզոր ազգ ենք եղել եւ բոլոր գիտությունները, մենք հիմա միայն աստղագիտության մասին ենք խոսում, բայց այլ գիտությունների տերեր ենք եղել։ Բացառիկության գիտակցությունը իհարկե շատ բարձր ինքնագնահատական էր ապահովում, բայց անկարողությունը նորից վերապրելու եւ ամբողջությամբ գիտակցելու այն բոլոր բացառիկությունների ուժը մեկ մարմնում գրեթե ցնորության էր հասցնում։ Ես իմիջի մի ոգեղ են նոր ուժ գտա։ Եվ իմ փոշին ողջ աշխարից հավաքեցի։ Արարատյան դաշտավայրում կուտակվեցի, վեր խոյացա։ Եվ իմ հոգին շաղախելով իմ փոշու մեջ բիբլիական տապանակի սուրբ պարարատ լեռը դարձա։ Ցավոք, մեր միջին վիճակագրական հերոսը ոչ մի կերպ չէր հասկանում, որ բացառիկությունների շարանը, պատմության չափազանցված ընկալումը, շատ բարձր ինքնագնահատականը խանգարում են իրեն, չեն թողնում զարգանալ, որովհետև ինչ որ բան ստեղծելու համար նախ պետք է դժգոհ լինել իրականությունից և ամենակարևորը ինքն իրենից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։